Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ինչի հիման վրա, մեր երեխեքի արան հիման վրա է բացում այդ սահմանները։ Ճաղջախումը մեզ, մեր արժանապատվությունը, մեր տեսակը, որպեսզի մենք մեզ ուրանանք, ինտեգրվենք և դառնանք ոչ մի բան, միջանցք։ Ես նույնիսկ այդ նախադասությունները, որ դուք պատմում եք իրավիճակի մասին, ես դրանք էլ չեմ կարողանում ընկալել, ուր մնաց 5000-ից ավել երեխեքի արունը մարսեմ, մոռանամ, ու հանգիստ այդպես տեսեմ, ու իսկապես բարեկամություն, ում հետ, թուրքի, նա ինչ գիտի թուրքը ինչ է։ Իր համար թուրքը դա քաղաքական աղվեսների հետ շփման այդ մակարդակում գեղցու վրա տպավորություն թողած ինչ-որ մեկն է, ընդհանրապես։ Գեղցու վրա լավ կրթություն ստացած Ալիևը իհարկե լավ կրթություն տպավորություն կթողնի, բայց ով Ալիևը, Ալիևը մեզ անդադար պատերազմի մեջ պահողն է, անցյալ տարի չէր, անցյալ տարի երեխեքի կորուստն ավր չեմ կարում, հողերի կորուստն ավր չեմ կարում համակերպվեմ, բայց ես աշխատել եմ մոտ 7 տարի Մարտակերտում, ես քնում արթնանում եմ այդ պայթողականների ձայների տակ, այնտեղ, երբ որ ազգային ժողովում չէի, այնտեղ էի։ Եվ այդ պատերազմը երբեք չի դադարել։ Ալիևը ոնց հանկարծ դարձավ բարեկիրթ։ Այդ Ալիևը բարեկիրթ էր, երբ որ ուժեղ քաղաքական գործիչներ էին ղեկավարները մեր երկրում։ Բարեկիրթ, չբարեկիրթ լինել չէր կարող ուղղակի։ Հիմա ո՞րն է բարեկիրթ։ Ճիշտ է, բարեկիրթ ձեռը առնում իրան։ Ճիշտ է, բարեկիրթ ծիծաղում է իր վրա։ Ի՞նչ բարեկիրթ։ Միշտ պիտի բռունցքդ պահած լինես, որպեսզի բարեկիրթ լինի։ Ալիևը այդ տեսակն է։ Ալիևը ում դուդուկի տակ է պահում, պարում Էրդողանի։ Չեմ կարծում, թե Ալիևը հիացած է Էրդողանով, ճիշտ ասած, որովհետև այնտեղ ընդհանրապես ծայրահեղ ֆանատիկ ատելություն է հայը նկատմամբ, բնականաբար, որովհետև ամբողջ աշխարհը այդպես պահ կար, որ մեր երկրի տերերը դեռ ուժեղ մարդիկ էին, որոնց հետ հաշվի էին նստում, աշխարհի շատ-շատ երկրներ ճանաչեցին ցեղասպանությունը։ Հիմա այդ մասին նույնիսկ մոռացության է տրվում, այսինքն որևէ բան, պատերազմի մասին մի տարի դեռ չի անցել, մի քանի օրից նոր պիտի լինի։ Այսօր ես ուրիշ բան կարդացի, որ ինքը շքեղ տոնահանդես է անում անկախությանը, նվիրված պատերազմի զոհերի հիշատակին։ Պատկերացնում եք, նախ անցյալ տարի սեպտեմբերի 21-ին ոչ մի բան չի արել, ոչ մի բան չի արել, անցյալ տարի չեմ հիշում, որ ինչ-որ բան արել է, պատերազմից հողեր հանձնելուց և այդքան զոհ տալուց, այդքան սերունդ խեղելուց հետո, 10,000-ից ավել վիրավոր, գերիներ, անհետ կորածներ, և այս տարի հրավառությամբ անկախություն է նշում, իր որ մի արած բարիքի համար։ Ոնց չխենթանաս, մենք դեռ կանք, ես էլ ձեզ հարց տամ այդպեսի, մենք դեռ կանք, դեռ ապրում ենք, հա, թե պետ քաղաքում ինչ-որ այդպես խմբեր եմ տեսնում, որ ոչ միայն կան, այլև չեն էլ հիշում, չեն էլ գիտակցում, հենց իր դաստիարակած սերունդը, իրեն այո ասող սերունդը, որոնք որ այդ այոյին գնում էին շատ հեշտ, մի գինու փառատոնի մի գավաթ գինով կան ավելին, իսկ հայրենիքի գաղափարը իսպար վերացրել է, ինքը և իր համախոհները, հայրենիք, բանակ, դպրոց, եկեղեցի, են ինչ-որ մեզ պահել է, նույնիսկ պետականություն չենք ունեցել, բայց եկեղեցին պահել ենք, դպրոցը, դպրոցունը պահել ենք, ես ո՞վ է, ո՞վ է ինքը, ինքը ո՞վ է, որ պիտի որոշի իմ կարգավիճակը, ո՞վ է այդ կապիտուլանտը։ Երկեր են գրվում հիմա շատ և ինձ անընդհատ հիշում են, Սուշիի մասին, Հադրութի մասին, ես չեմ կարողանում երկել այդ երկերը, որովհետև մենք
Ցեղասպանությունից հետո Տարոնի դաշտավայրի երկիր էինք երգում, Մշո դաշտեր, Սասնա երգեր, Մշո դաշտերի երգ, Մշո դաշտեր երգի բառերը մեջ բերեցի, Սասնու խորոդի երգը, այդ ամեն ինչ մեջ կարոտախտ էր, մերջ տեսած երգերի երազն էր. Հիմա երգել Շուշիի մասին, Հադրութի մասին ինձ համար նշանակում է համակերպվել այդ պարտության հետ, իսկ ես չեմ համակերպում, որովհետև պարտություն չի եղել, դավաճանություն է եղել, դրանք տարբեր բաներ են։ Եղել է դավաճանություն, որովհետև կռվողը կռվող է եղել, որովհետև եղել են խրամատներ, ուր հրամանատարները թռած են եղել, որ երեխեք, ովքեր որ խելացի են եղել, կազմակերպել են և նույնիսկ գործողություններ են եղել մարտական, որ երեխեք առաջ են գնացել, առաջ են գնացել և չեն հանձնել ոչ մի բան, մինչև չեն ստիպողաբար արել այդ ամեն ինչ, և ոչ միայն փոքրներին, լիքը կարգին սպայերի։ Ընդ որում այսօր նաև մի այսպիսի տենդենց կա, որ ովքեր որ կենթանի են մնացել և փառք Աստծո, որ գոնե մնացել են կենթանի, այդ շատ շատերին այսօր փորձում են հնարավորինս եթեր չտալ և հեռու պահել, որպեսզի հանկարծ ճշմարտությունը ջրի երես դուրս գա։ Այդ ճշմարտությունը գիտեն, բոլորը գիտեն, իրենք էլ գիտեն, իրենք հո գիտեն, իրենք են սցենարիստները, թե ինչպես մեղմիկ հանձնվեց Շուշին, ինչպես մեղմիկ հանձնվեց Հադրութը, ինչպես Տիգրանակերտը, Նոր Մարաղան, Հայկաջուրը, Կարմիրավանը, Մատաղիսը, Թալիշը հանձնվեցին, Ջրականը հանձնվեց, Կովսականը հանձնվեց, Ակնան հանձնվեց, առանց աչք թարթելու, հնարավորինս լաչառոտ ձայնով, հնարավորինս խտացված ստերով, բայց այդպես նախալավարի մարդկանց աչքերին նայելով, խափելով հանձնվեց հողերը։ Խաղաղության պայմանագիր կարող է կնքվել արհեստածին մի պետության հետ, որ վերջապես հասկանա, որ ինքը արհեստածին է 18 թվականից ընդամենը, այսինքն 23-24 տարվա պատմություն ունեցող, 103 տարվա պատմություն ունեցող պետություն է, և Արցախը բոլորովին որևէ աղեր չունի իրենց հետ կապ ունենալու, եթե իրենք դա համակերպվեն, այդ ժամանակ կարելի է խաղաղության պայմանագիր կնքել, և գիտեք ինչ ինձ ես կազմակերպված բանակը չի վախեցնում, մենք էլի կորցրել ենք բանակներ, և էլի ունեցել ենք պատերազմներ, էլի ունեցել ենք ոչ կանոնավոր բանակ, հետո ստեղծվել այդ բանակը, ամեն ինչ կորած չի, ամեն ինչ կորած չի, բայց չարիքից է պետք ազատվել, սա է խնդիրը, իսկ Թուրքի հետ խաղաղության պայմանագիր կկնքվի, երբ որ վազն կանցնեն մեր երկրից, երբ որ կհասկանան, որ մենք ենք, իսկ իրենք նոր երիտասարդ կանաչ պետություն են, և հասկանալի է իրենք ումից են սերում, մենք տապանից ենք սերում, պարզ է իրենք ումից են սերում և ում են ծառայում, և ուրեմն գիտեք, ես շատ խորը հարցա, ես զգում եմ, որ ես ոնց որ ձեր տված բուն հարցից գնում ուրիշ, գնում շատ խորը, շատ խորն եմ գնում, հասնում եմ ուղղակի մեր ակունքներին, ուղղակի շատ թարմ պատմություն կա ընտանիքս, հայրական կողմից տատիկը 17-րդ դարի վերջում իրենց տոհմը Մարտակերտի շրջանի Նոր Արաչաձորից են տեղափոխվել, Կապան Սյունիքում հիմնել են Նոր Արաչաձոր գյուղը, Արաչաձորից հիմնել են Նոր Արաչաձորը, 18-րդ դարից կա այդ շենը, առ այսօր 18-րդ դար Ադրբեջանը ստեղծվել է 18 թվականին 1920-րդ դարում, այն օրը Ալիևը խոսում էր այն գյուղերի մասին Սյունիքի, որոնք որ ադրբեջանական են, անվանելով երկու գյուղ ադրբեջանական անուններով, որոնցից մեկը Նոր Արաչաձորն է, և սա կրկնում էր այդ նույն անունը, այսինքն դու այնքան քո տեղում չես, դու շատ բաներով քո տեղում չես, քո չարժանիքներով, բայց դու նույնիսկ երկրի պատմությունը չգիտես, այդ տղա, դու պատմությունը չգիտես, Սյունիքի
առաջնոր առաջաձորը 17-րդ դարի վերջում հիմնված Ալիևը անվանում ադրբեջանական անունով սայլ կրկնում է։ Ես ով են սրանք, ես դա հարցը ես չեմ դադարում ասել։ Այսքան անհայրենիք, այսքան անծակում անհայրենիք ո՞նց կարելի է լինել։ Ալիևը իր երկրի մասին է մտածում, բայց սա ինչի մասին է մտածում։ Ալիևը իր երկրի համար շատ լավ մտածում է, նույնիսկ սրա ընտրությունը շատ լավ էր իր համար, մեծ դիվիդենդներ շահեց ինքը իր ժողովրդի կողմից, երբ որ սա հաղթեց, որտեղ սա ծառայում է Ալիևին։ Սա, ուրիշ տարբերակ չկա, սրան ասում են սա, անծակում անհայրենիք արարածներին անունով չեն կոչում։ Սա մեջբերում էր և բացատրություն, թե ինչու սա։ Նիկոլա Կիդմաննա ու Դումանը անցանք առաջ։ Մենք ունեցանք Մալյան թատրոնը փայլուն, մենք ունեցանք Ակունքի վերածնունդը, մենք ունեցանք Գագիկ Գինոսյանի ամեն ամսվա ուրբաթ օրերում Մատենադարանում Կասկադում պարերի, հայկական ժողովրդական պարերի ուսուցում, մենք ունեցանք Սասնածռեր հրաշալի ֆոլկլոր խումբը, Կարին խումբը, որ մեկը ասեմ, մենք ունեցանք լավ երաժիշտների, մենք ունեցանք լավ նկարիչների, մենք ունեցանք լավ ֆիլմեր, քիչ, բայց լավ։ Մենք ունեինք հաղորդումներ հեռուստատեսությամբ, ՀՄԵԿ կար, ՀՄԵԿ-ով կար Անծանոթ Հայաստան շարքը, որը ես մեծ սիրահարն եմ և նույնիսկ մեկ-մեկ շուռ եմ տալիս և ինձ համար YouTube-ից քաշել եմ և նայում եմ հաճախ։ Եվ շատ պատմական լավ ֆիլմեր, Ճանաչիր Հայաստանը և այլն և այլն։ Ինչ, արծրում, լավ, եկեք ես իր մասին չխոսեմ, էլի, որովհետև մենք այնուամենայնիվ իրար հետ համագործակցել ենք ապրելյանի ժամանակ։ Եվ ինքը այս վերջերս նշեց, որ ես խնդրել եմ իրեն ընկերներիցս մեկի համար այս պատերազմի ժամանակ, որը որ ուղղակի շատ վատ կացության մեջ էր։ Կարծում եմ, որ օգնողները չեն բարձրաձայնում, դրա համար ես նախընտրում եմ իր մասին չխոսել ընդհանրապես։ Իր մեկնաբանությունը շատ, իր մեկնաբանության մասին առավել ևս։ Հիմա է լավ արվեստը, լավ արվեստը հիմա, իրեն գոհացնում է հիմա մշակույթը։ Անցյալ տարի, երբ որ հայտարարություններ էր անում պատերազմի մասին, բավարարված էր մշակույթով, հա՞, որ ոլորտով հատկապես։ Բա համազգային թատրոնը հիշեցի, ոլորտ ասեցին, ինչ լավ ներկայացում ուներ, ընդորում Արցախյան Ազատամարտին նվիրված, ես ոչ միայն նայեցի մի քանի անգամ, այլև կազմակերպեցի, որպեսզի Արցախ գնա այդ ներկայացումը։ Գիտեք, չեմ կարողանում խոսել, շատ ծանր է, բայց եկեք սրան ու Ալիևին թողնենք մի կողմ, որովհետև անելու բանը ինքը անելու է, երկրապահ պահ տղերքը, երկրապահ երկիր պահողը, իր անելիքը անելու է։ Եթե ես մի վարկյանից հրաժարվեմ, գուցե սա ռոմանտիզմ է, գուցե սա լավատեսությունը, բայց եթե ես մի վարկյան հրաժարվեմ սրանցից, ես չեմ ապրի, ինձ համար Արցախը եղել է իմ սերնդի արժանապատվությունը, ձեռքբերումը, դարեր շարունակ ոչինչ հետ չտված, անթատ կորցրած, մեկ էլ տարածք ենք առա, մեկ էլ նահանգ ենք, մի ամբողջ նահանգ ենք ազատագրում։ Ու ինչ-որ անծակում անհայրենիք արարած պիտի որոշի մեր կարգավիճակը։ Ինքան դարոնակ, գիտեք, հուսեք, երբ որ ես էր հաղորդման մեջ եմ, ինքան երկուսս նույն ցավով ենք տարապում, ինքան երկուսի ցավը մեկն է, որ ագրեսիաս շատանում է։ Ես ուրիշ հաղորդումների մեջ կարողանում եմ ինքս ինձ տիրապետել, դժվարությամբ, բայց կարողանում եմ, հիմա չեմ կարողանում, որովհետև այսօր որ կարդացի, որ պիտի սեպտեմբերի 21-ին հրավառություն ունի, այս նույն սեպտեմբերի 21-ը անցյալ տարի դեռ կար հների ձեռքբերումները դեռ պահպանված, չնայած արդեն սկսել էր կազմականդել և բանակը, որովհետև գիտեք, Վարդիկի և Ելակի հոգեբանությամբ բանակ էր ուզում պահեր, մինչ այդ եկեղեցուներ քարկոծել արդեն, դպրոցներում պատմության մեջ, ինչ պատմության դասերի մեջ, ինչ-որ էջեր են մտցրել, իրանք իրենց պատմություն են կերտում, արհեստացին պատմություն, մոռանալով, որ ժամանակը յուրաքանչյուր կեղծ ստեղծված բան վերացնում է, ինչքան եք լավ, հավերժական չեք, վաղվա, մի քիչ վաղվա մասին էլ մտածի, Բալիկ ջան, ֆիլմում հրանտներ ասում, ինձ համար
Եվ ես բազմիցս այդ մասին աղաղակել եմ Facebook-յանի մեջ, ով դա ինքնաբավ թմբիրի մեջ գտնվող վիճակն էր։ Նայեք, ես հիմա խոսում եմ միայն բանակի մասին։ Բանակը ուներ սիստեմ, բանակը կար, բանակը ստեղծվել էր, լիքը բացթողումներ կային մեջ, ես ինքս համագործակցել եմ բանակի հետ եւ շատ լավ գիտեիք իքսերը, ես ընդ որում հրամանատարների հետ չէ որ շփվում եմ, ես զինվորների հետ էի շփվում, ընդ որում դա անում էի հրամանատարների աչքերից դուրս, աչքերից հեռու, որպեսզի երեխեքը հանգիստ լինեն, որովհետեւ այնուամենայնիվ կանոն կա եւ բանակը երկիրը երկրի մեջ, բայց բանակ ունեինք, մարտական գործողություններ էին կատարվում եւ փայլուն մարտական գործողություններ։ Այն կողմում թուրք ադրբեջանցիներ, թշնամիներ, ապահովված թե զենքով, թե հագուստով, թե մասխալատով, թե ակնոցներով, թե դալնամերներով, ամեն ինչով, թե նաչնե վիդենայի գիշերային տեսանելիության հեռադրի, ամեն ինչով ապահովված էին, մեր տղերքը իրանց ստեղծած բաներով մարտական գործողություններ էին կրում, որովհետև կար խելք, կար ոգի, այդ խելքն ու ոգին ունեցողը այսօր էլ կա, մեջքը ջարդված է, որովհետև ինչ որ անցակում անհայրենիք որոշել է, որ իր ազատագրած, իր արժանապատվությունը, հողը, որով ինքը արժանապատիվ անցել է, տենց որոշել է ինքը, էլի տենց, երևի գինի էր խմել գիշերը կամ, չգիտեմ, ես ինչ սիրողական մակարդակա, և հնարավորինս լաչար կնակենցաղ ձայն, մարդիկ կան, որ իրավունք չունեն Սպարապետի անունը տալու, այդպիսիներից է այդ Խաչատուր Սուքյասյանը, ինքը ով է, որ պետք է Բազգենի անունը տա ընդհանրապես, կամ ինքնակառավարականության մեջ, ինքը առևտրական չի, բիզնեսով չի զբաղվել, պատող մնար իր բիզնեսի մեջ, հա, ճիշտ է, չէ որ Նոր Հայաստանում բիզնեսմենը չի կարող լինել պատգամավոր, չէ որ չէ, այդպես է, այսինքն ինքը բիզնեսմեն չի և պատգամավոր է, ինչ հին և ձանձրալի պատմություն։ Սուքյասյան Խաչիկը ինչ իրավունք ունի խոսելու Վազգեն Սարգսյանի մասին, իր որ մի ձեռքբերումով կամ արժեքով, երկրին մատուցած ծառայությամբ, որ մեկով, հեղաշրջմանը իհարկե ծառայել է հեղաշրջումներին, եւ մարտի 1-ին, եւ հիմա, իհարկե, շատ լավ գիտեմ իր ծառայությունները, դու ով ես, որ Վազգենի մասին ես խոսում, ինքը հետաքրքիր թեմա չի, անցնենք առաջ, ինքը անհետաքրքիր պրոգրես չտա, ես պրոգրես չեմ տեսնում, ես ինչպես իրեն ճանաչում էի 90-ականների սկզբին, նույնն էլ հիմա, փողն է երևի շատացել կամ քչացել, չգիտեմ, այնտեղ ուրիշ անհետաքրքիր թեմա, նայեք, այնքան է ինձ ստիպել, որ պիտի չփլվեմ, որ չփլվեցի առաջին անգամ, երկրորդ անգամ է չփլվեցի, այս անգամ չդիմացա արդեն հեկեկոցս դրեցի, բայց առաջին անգամ ասացին, ինչն էր ազդել վրատ, ինչն էր, բա ոնց ես այդ թուրքին տեսնում, է հասկանալի չէ, որ ինքը արեստացին, ընդեղ մի հատ տարա, որ դրված է, ինքը նույնիսկ հարմոնիա չունի այդ մեր Շուշի հետ, Ժայռաբեկորի հետ, կտորի հետ, որի տակ կանգնած է իրանց պոստնը, անցողի կա, կանցնի ինքը, ինձ վրա ուրիշ բան ազդեց, իմ դիմացից եկող այդ մեքենաները, մենք իջնում էինք և մեքենան գալիս էր մեր դիմացից, փոքրիկ այդպես փոքրիկ ավտոբուսներ էին, որով տեղափոխում էին, և երեք ավտոբուսների վարորդներն էլ առաջին պատերազմը կրած սերունդից էին, և իրենք այսպես դառնացած, այսպես ակոսներ էր դեմքի վրա ամբողջ, այսպես ծխախոտ էր ծխում, և այսպես դառը նայում էր այդ երիտասարդ ռուս տղային, որը անձնագիրը պիտի ստուգեր, և ինքը իր ազատագրած հողը մի քիչ ենկող մխոյի տանկն է, Շուշիի տանկն է, այդ տանկից անցնում ենք, այստեղ տղերքն են կանգնած, և ռուս երիտասարդները ստուգում են անձնագրերը, և իր դառնությունն եմ, ինձ դա է փլել, ոչ թե այն թուրքը այսօր կա, վաղը չկա, բայց տղերքի ծերացել են սաղ, բայց տղերքի արժանապատվության մեջ դու ով ես, որ պետք է խաղաս մի ամբողջ սերնդի արժանապատվության հետ, հաղթանակներ տարած, և Արցախյան առաջին, և ապրիլյան պատերազմերում, էլ չեմ ասում մանր-մունր մարտական գործողություններ, որոնք լայնամասշտաբ գործողություններ նույնիսկ, որոնք միշտ պսակվել են հաղթանակով, և այս պատերազմն էլ կհաղթանակվեին, եթե չլիներ դավաճանական այն հրամանը, որը եղավ, սարսափով եմ մոտենում այդ օրվան պատերազմի մի տարին,
սեպտեմբերի 27-ին։ Արցախիկների խումբն եմ տանում, իմ ընկեր Տիգրան Սուչյան, որ հավաքեց այս երեխեքին, պատերազմից հետո ովքեր որ այստեղ հնարավորինս մազապուրց հասել էին Երևան եւ ով ինչ որ միտեղ այստեղ տուն տանիք էր գտել եւ այլն կամ բարեկամներ եւ մի կենտրոն կա որտեղ որ այդպես մշակույթի դասընթացներ բաներ են անում ես ինչքան գիտեմ ես ինչ չեմ Nexus է կոչվում եւ այդտեղ այդ երեխեքը հավաքվել են բավական մեծ թիմ է եղել շատ մեծ թիմ եւ մեջից այսպես զտվելով մնացել են մի քանիսը որը ստեղծ որի որոնց շնորհիվ ստեղծվեց Արցախիկներ խումբը Տիգրանը արեց այս ծրագիրը որոշեց մի քանի անգամ արդեն երկու անգամ հյուրախաղ ունեցավ հետո հասկացանք որ պիտի շատ լինի որովհետեւ նույնիսկ նրան որ դունիս տարին դեռ չի բոլորել երեխեք են մեծանում եւ մենք դա չենք անում հրապարակներում այդ համերգը չենք անում ստադիոնում մենք անելու ենք մշակույթի տներում դպրոցներում վարպետության դասեր ասենք մեզ հետ այնպիսի երաժիշտներ են գալիս Նորայրը Քարտաշյան Կարենը Մամիկոնյան հենց ինքը Տիգրան Սուչյան եւ իհարկե Արտոն Թունջբոյան ջան կմիանամ մեզ եթե չեմ սխալվում ամսի 18-ին ես ինքս լինելու եմ բնականաբար ոչ միայն կազմակերպչական մասով այլ նաև որպես արտիստ ընդ որում երբ որ գնացել էինք դարիճները նայելու Մարտունիում եւ Մարտագերտում Տիգրանի հետ ուղղակի պահանջեցին ոնց դուք չեք երկելու ասում դե երեխեք հետ խոխ եք դու երկին առանց ձեզ ոչ մի համերգ ասացի լավ մի քանի երգ կերկեմ հոգիս չի երգում իրականում սիրտս չի երգում երգերս Արցախ են միայն Արցախ են Արցախի մասին են Արցախով են հիվանդ Արցախացավ են Արցախահար են Երազում եմ մի օր որ արթնանամ ոնց որ էս վատ թմբիրից ու ամեն ինչ այնքան լավ լինի որ սիրո մասին երգեմ երթվում եմ ձեզ